Դուք Աստծո գործակիցն եք։ Գործակցություն Աստծո հետ ամենամեծ արտոնություն ասել։ O Iisus parkes. Kidenemos salache de shepomosile bromochoda shebele beotodoso. O Iisus արժանի ես ողջ փառքին։ Արժանի ես որ ընդունես ողջ փառքը Տեր։ Չկա քեզ մե ավելի արժանի մեկը ով Տեր Աստված։ Որ կարենա ընդունել փառքը, պատիվը քու ժողովրդիդ կողմեն։ Տեր մենք երկրի վրա կճանչնանք քեզ։ Քու ներկայությունը մեզ հետ է Տեր, քու ներկայությունը մեր մեջն է Տեր։ Օ Տեր Աստված, քու սրբությունը մեր վրա է Տեր իմ Աստված։ Արյունովը տվիր քու սրբությունդ մեզ, որպեսզի Տեր մենք սրբությունեն անչափ ըլլալով, բղծված ըլլալով Տեր իբրև հագուստ ընդունենք քո շնորհքը Տեր իմ Աստված։ Եվ այդ հագուստով ըլլանք սուրբ։ Տեր, մեր Աստված, մեր Քրիստոս Տեր, որ մեր արու հարություն արար։ Դու ես մեր սրբության հագուստը Տեր, ինչպես քու խոսքը գսե, որ Քրիստոս Հիսուսը հագեք։ Այո Տեր, մենք քու հետ միասին ենք սուրբ, մենք քեզմով ենք սրբված, առանց քեզ ոչինչ չենք ու բղծված։ Բայց քեզմով Տեր իմ Աստված մենք սրբված ենք հավիտյանս հավիտենից։ Քեզմով փրկված ենք, քեզմով ունենք հավիտենական կյանք։ Հալելույա։ Ողջ փառքն ու պատիվը քեզ երկրի վրա եւ ողջ փառքը քեզ երկնքի մեջ հավիտյանս հավիտենից օրհնված Աստված։ Ամեն։ Փառք ես Տեր։ Հալելույա։ Բարձր ծափարեք Տիրոջը։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Մեծարվիր քու սուրբերու կովասանքով Տեր Աստված։ Քու գտե ողջ փառքը պատիվը։ Հալելույա։ Փառք ես Տեր, փառք ես Հիսուս։ Շնորհակալ ենք որ ունենք այդ շնորհքը Տեր քու գահիդ արջև կենալու Տեր։ Շնորհակալ ենք այն համարձակությունը մեզ շնորհելու, որ քու գահիդ արջև կանք համարձակությամբ Տեր իմ Աստված։ Հիասքանչե քու փառքը Տեր իմ Աստված, հավիտյանս հավիտենից։ Հալելույա։ Ամեն։ Փառք ես Տեր։ Փառք ես Հիսուս։ Այսօրվա քարոզը գուզեմ սկսել հարցումով ավելի ճիշտ։ Ով ուրախ կլա, եթե ինչ որ հայտնի մեգումը հետ գործակցություն ունենա, գործընկերություն ունենա եւ իրեն հետ աշխատի, այդ մարդը իրեն ճանչնա, ես այս հարցումը շատ տվերեմ իմ միջայլոց, բայց այսօր հատուկ է այս հարցումը։ Ով այդպիսի ուրախություն կաբրի եւ ուրիշներուն կրնա ցույց տասը, գիտես, աս մարդ իմ թիվս գիտե, ինձ զանգե, իրեն հետ գործակից եմ, իրեն հետ մաքուր քրական հայերենով ասած օրթախ եմ։ Հալելույա։ Ով ուրախ կլա, որ ինչ որ մեգում է հետ հայտնի մեկն է ինքը ու իրեն հետ, ասանք գործընկեր է, գծցնե ինչպես SMS-ներ եկավ իր մե, ինչպես ինքը կզանգե, ինչպես ինքը խոսելու ցանկություն կունենա, հայտնի մեկը, դու պատկերացուր քեզի համար ասենք, եթե որ աշխարհիկ ես եղած, ով էր քու կուրքը, ով էր քու համար ամենասիրելին, ինչ որ հայտնի մարդը, պատկերացուր իրեն հետ դու գործընկեր ես, կզանգ ես կխոսիս, օրվա ընթացքին ինքը քեզի գարտնի ինչպես ես, կրնա քեզի սե ես քեզի շատ կսիրեմ, կարոցեր եմ եւ այլն, գիտեք, դուք շատ կգարոտնաք։ Չէ, գարոցեր եմ վալլա գարոցեր եմ։ 3 ամիս չզանգես չի զանգիր, այնտեղ որ կտեսնի վալլա գարոցա շատ։ Աս կարոցողները։ Ով ուրախ կլա, որ ինչ որ մեգում է հետ, այդպիսի պատիվ ունենա, որ համագործակցի։ Միայն ես եմ խենթ։ Ես շատ ուրախ կլամ, ասեմ ցեզի ուրախ կլամ, որ ինչ որ աданք ծանոթներ ունիմ,
հայտնի մարդիկ են, որ իրենց կյանքի մեջ ինչ որ բան մը գխոսիմ, Աստվածաշունչեն ինչ որ բան մը գսեմ, ինչ որ բան մը գգրեմ իրենց, գքաչալերեմ իրենց, ես շատ ուրախ կմնամ, ընդհանրապես։ Խենթ չեմ։ Ուրախ եմ։ Դուք ալ ուրախ եք։ Գործընկերոջ ինչ որ բաժին ունի մնելու։ Դուք ալ վստահ եմ, եթե նույնիսկ ձեր չեք բարձրացնել, ուրախ կլակ։ Որ բարձենակալ, տեղը կա բարձենակ, գիտես ես որ ու թիվ ունիմ, ինք ինձի գզանք է։ Ես իրեն գզանք եմ, ինք ինձի հետ գզանք է։ Միստկոլ գնեմ նե ինքը չի մնար, մեկ են ետ գզանք է։ Ու գսե ինչ կա, ինչ եղեր է։ Ինչ-որ հայտնի մարդ է։ Բոլորս ուրախ ենք, չէ՞։ Անշուշտ ուրախ ենք։ Ես այսօր կխոսիմ այդպիսի բանի մասին։ Եթե մենք կմտածենք, որ արտոնություն ունենք, պատիվ ունենք այդպիսի մարդոց ճանչնալու եւ այդպիսի մարդոց հետ ընկերակցություն ունենալու, գործընկերություն ունենալու, ապա որքան ավելի մենք պիտի պատիվ ունենանք, պատիվը զգանք, հարկանք զգանք, մեծ արտոնություն ունենանք Աստծո հետ գործընկերություն ունելու համար։ Երկնքի Տիրոջ, ատքու կիցած աստղերունը ստեղծողը, վերևը եղած ֆիզիկական աստղերուն ստեղծողը լա մեր գործընկերը։ Ամենամեծ արտոնությունը, որ մենք լանք Աստծո հետ գործընկեր, համագործակից, գործընկեր, ընկեր, ասի է մեր այսօրվա թեման, որ դուք չեք երևակայր ինչքան հրաշալի է այսօրվա թեման, ինչեր պիտի հայտնվի մեզի ու հնարավոր է որ քու օրհնության բացակայությունը այսօր գիտնաս ինչ պատճառով է, որ դու օրհնված չես, մինակ կսկաս եւ այլն, ինչ որ սխալ բաներ կա քու կյանքիդ մեջ, այսօր այդ հարցերուդ պատասխանը հստակ կունենաս։ Ամբողջական ավետարանական ճշմարտությունով այսօր կգիտնաս, որ ինչն է պատճառը, որ դու օրհնված չես, ինչն է պատճառը, որ դու քու կյանքի մեջ դեր ունիս խավար տեղեր։ Եթե այդպիսի բան կմտածես, միտքիդ մեջ կա այդպիսի բան, ուրեմն այսօրվա խոսքը քեզի համար է։ Եվ եթե չկա այդպիսի բան քու կյանքի մեջ, ես վստահ եմ, որ մասնակիորեն բոլոր մարդոց կվերապերի ասպանը։ Կամ ավելի կզորանա մարդը ալավելի այսօր պիտի աճի, այսօր դու պիտի աճած, զորացած այստեղեն երթաս ու կյանքդ փոխես, ճամփան, երբ որ ինքնաշարժով գուքայք սե Տերիմ Աստված, ես կրճակեմ, որ մեր եկեղեցի ամեն անդամի, մեր ընտանիքի ամեն անդամի կյանքը հզոր փոփոխություն ունենա եւ այդ հզոր փոփոխությունով մեր երկիրը փոխվի, ուր որ մենք կապրինք։ Ամեն, փառք Հիսուսին։ Ուրեմն, Աստծո եւ մարդու հարաբերություններու մասին տարբեր մարդիկ ունին տարբեր կարծիքներ։ Եթե մեկումը բարձախոսը վերցնես, ինչ որ խոսափող վերցնես ու երթաս հարցախույզնես փողոցի մեջտեղը, ասես Աստված մարդ հարաբերության մասին կուզեմ որ խոսիս։ Ամեն մարդ տարբեր կարծիք պիտի տա։ Համաձայն եք թե չէ։ Կարծիքները տարբեր են, բայց ես հիմնական 3 առանձնացուցեր եմ։ 3 հատը։ Հիմա եթե առանձնացնենք վստահ կարծիքներու նույնիսկ այդ մանր-մունր կարծիքները գմտնեն այս 3-ի մեջ։ Ասեմ ցեզի, կան մարդիկ որ գրսեն նախ եւ առաջ Աստված չկա, ադոր մասին խոսք չկա։ Ես խոսիմ այն մարդոց մասին, ովքեր որ կհավատան, որ Աստված կա։ Եվ ինչ որ չափ կհավատան մարդ Աստված փոխհարաբերությանը։ Կամ գործընկերությանը։ Գործընկերությունը ավելի խորունգ է, քան փոխհարաբերությունը։ Գրնա փոխհարաբերությունը տշնամական ալել Աստծո հետ։ Եթե դու աբաշխարած չես, աբաշխարելը սերը հաշտվիլ Աստծո հետ։ Ասի այսօրվա բառով։ Առաջինը, մարդ կա, որ պիտի սե անգախ հարաբերություններ։ Ես Աստուծմե անգախ եմ, կախյալ չեմ։ Աստված իրեն համար սպաղած է տիեզերքի խառն գործերով, դժվար գործերով, արև գհանե, արև գմցնե, ջուրերը գխառնե, ինչ որ բաներ գնե։ Աստվածը սպաղած է թե չէ։ Ձեզի կարծնեմ։ Աստված սպաղում ունի թե չունի։ Վստահ ունի։ Թե մարդիկ կմտածեն, որ միշտ գահի վրա նստած է, ասենք դիմաց կտիդե։ Կարկ մարդիկ այդպես կպատկերացնեն։ Հնարավոր է նույնպես այս մարդիկ ալ այդպես պատկերացնեն, ասեն Աստված բանու գործ չունի, իմ հարցերովս պետք է սպաղի։ Այդպես ալ գրնալալ։ Այսինքն անգախ, ես եւ Աստված անգախ, ինքը իր գործին, ես իմ գործին, ախպեր ջան։ Հնարավոր է ասանք, առաջինն է ասի, որ կապ չունենք մենք իրար հետ, փոխհարաբերություն չկա, գործընկերություն չկա, ամեն մեկ իր գործին է։ Երկրորդը դեր եւ ստրուկ, տեր եւ ծառա։ Մենք ծառայենք, մենք հոստեղ եկած ենք ստրուկը լալու, ծանր լուծ քաշելու, տանելու, իսկ ինքը տերն է, Աստվածն է։
Ձեզի ծանոթ է մանավանդ այս տարածաշրջանի ժողովրդի համար, որ մեր կողքերը կան կրոններ, որ կքարոզեն Աստված այնքան հեռու է, իսկ մենք ստրուկ ենք։ Allah բաիդ ու նահնու աբիդ։ Ասե։ Հեռու։ Ով ես դուն, որ մտածես Աստված ով է։ Կամ ինչպիսին է, դու այդքան համարձակություն ունիս, որ ասես Աստված ինչպիսին է, դու այդքան խելքալ չունիս, ոչալ պիտի համարձակություն ունենաս մտածելու թե Աստված ինչպիսին է, մորցիր դու քո համար կաբրիս, ինշալլա։ Եթե Աստված կամենա, դու կաբրիս։ Չի կամենար, չես ապրիր։ Վատ բան եղավ, Աստված մեծ է, լավ եղավ, Աստված նորեն մեծ է, միշտ լավ է, բայց իրենց ծրդի մեջ այդքան լավ չէ։ Հասկանալի է, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Միայն այլակրոներու մասին չէ խոսքը։ Մարդիկ կան, որ քրիստոնյա գամարեն իրենց, բայց նորեն կմտածեն, մենք ընդհանրապես ծառա, բզդիկ, Աստված մեծ, իսկ մենք շատ բզդիկ, ով ենք մենք ընդհանրապես։ Հողու մոխիրս։ Անարժանս, էլ ուրիշ ինչ բառեր գսեն։ Ես եղած չեղածս չկամ յան, չկամ ես։ Ով եմ ես ընդհանրապես Աստծո դիմաց։ Աստված շատ մեծ է։ Իսկ ես բզդիկ եմ։ Այսպես էլ կմտածեն մարդիկ։ Եվ երրորդը, որ ամենաքաղցրն է, ամենահրաշալին է, եւ միակ ճշմարտությունն եմ, միակ ճշմարտությունն է հայր ու որդի հարաբերություն։ Հայր ու որդի գործակցություն, գործընկերություն, որի մասին կքարոզե քրիստոնեությունը։ Ամբողջ քրիստոնեությունը հայր եւ որդի հարաբերության մասին է։ Լանարակ որդիով Հիսուսը կփաստե այդ բանը, ամեն ինչ որ հայրը կսպասե, գսե ինչ որ ունիմ քուգ դե սիրելիս դունիմս ես, ես քուգ դեմ Աստված հերու ինչ որ ստեղծագործ ուժը չէ, երկրակունտի մեջ եղած ինչ որ ուժը չէ, որ պարզապես մենք կողքեն գտիդենք։ Չէ, այդպես չէ, Աստված հայր է, Աստված մտերիմ է, Աստված ընտանիքի գլխավորն է, Աստված շատ բարի է ու քաղցր է։ Ամեն։ Ասա երրորդ կետը։ Աստված մարդ, հայր որդի, համագործակցությունը, գործընկերությունը ճշմարիտ հիմք ունի ու պատճառներ ունի։ Աստված մարդ, հայր որդի հարաբերությունը, գործընկերությունը ճշմարիտ հիմք ունի ու պատճառներ։ Ինչն է ադի։ Գիտեք ինչն է առաջինը։ Ով գրնա մեկեն հայտնագործ է։ Դու չես գիտեր, բայց ես գիտեմ, հոսք գարտամ հիմա։ Ասե ինչն է։ Սերը։ Սերն է հիմք ու պատճառ, որ Աստված եւ մարդ ունենան գործընկերություն, ունենան մտերիմ փոխհարաբերություն, որովհետեւ Աստված կսիրե մարդուն։ Գրնալալ Աստված ինչ որ բամ ունենա այդ մարդու թեմ, այսինքն այդ մարդը մեղ գործածել, ապաշխարած չլա։ Տեր գսե հաշտություն պետք է, բայց Աստված գսե մեզի սիրեց այն ժամանակ, երբ որ դեռ մենք մեր մեղքերու մեջն էինք։ Ինքը մեզի սիրեց։ Ուստի առաջին հիմքը մեր հարաբերության սերն է։ Երկրորդ հիմքը, ինչու Աստված գուզե որ անպայման իրեն հետ գործընկեր լանք։ Ինչու գուզե որ մենք փոխհարաբերություն ունենանք անալ մտերիմ հայր եւ որդի փոխհարաբերություն։ Տնորեն ու աշխատող չէ, հայր եւ որդի, ասե տնորեն եւ աշխատող չէ։ Չնայած այդ բանի մեջ մենք պետք է լանք, մենք նաեւ կաշխատենք, մենք նաեւ Աստծո համար ինչ որ գործ կնենք, կծառայենք, բայց դա չի նշանակեր, որ ինքը մեր բոսն է, մենք ինչ որ ստրուկն ենք, ու ինքը ինչ գուզե գնե մեր վրա բոռա եւ այլ։ Աս պատկերացում մենք պետք է հանենք, քրիստոնեությունը ասոր մասին չի խոսիր։ Երկրորդ կետը այդ հարաբերության, գիտեք ինչն է, որ մենք աճինք։ Անպայման ինքը մեր հետ ունի գործընկերություն, առաջինը հիմքն է, երկրորդը որ մենք աճինք իր մեջ։ Աճ, ով գուզեր կյանքի մեջ ունենա աճ։ Երեխան որ չաճիր գսեն թերաճ է։ Մենք պետք է աճ ունենանք, մեր կյանքի մեջ աճ պետք է ունենանք։ Մենք պետք է աճինք։ Մեր փոխհարաբերությունը, մեր լավ բաները կյանքի մեջ պետք է աճին։ Աստծո հետ փոխհարաբերությունը մեր կյանքի մեջ վատ բաները կապաճին, այսինքն կհեռանան մեր կյանքի մեջ են։ Կբզդիկնան եւ կհեռանան մեր կյանքի մեջ են։ Հասկանալի է։ Եվ երրորդը, երբ որ Աստված կսիրե մեզի, երբ որ Աստված իր հետ հարաբերությունով, իր հետ գործընկերությունով գուտա մեզի աճ, ինքը կուրախանա եւ մենք ալ կուրախանանք եւ մենք երջանիկ կլանք։ Հասկանալի է։ Երբ որ աս 3 բանը խոսեցա, դու մեկ բան պետք է մտքիդ մեջ ունենաս՝ ծնող։ Ծնողը կսիրե իր երեխային, գուզե որ իր երեխան աճի,
ամեն ինչով, ինչպես Հիսուսը կաճեր, թե իմաստությունով, թե հասակով, պետք է մենք աճինք։ Այս կյանքի մեջ աճը միշտ պետք է ուղեկցե մեզի։ Եթե բամը գեցած կմնա, միևնույն գծի վրա եւ ճահճացած կլա, ադի լավ բան չէ։ Աստված կսիրե, գուզե որ մենք աճինք, ինքն ալ կուրախանա, եւ մենք ալ կուրախանանք, որ փոփոխություն կա, զարգացում կա, աճ կա, որ մենք արժեվ կերտանք։ Հետս էս։ Ամեն։ Մարդիկ հերացած ու շեղված են Աստծո այս ճշմարտությունն, ցավոք սրտի։ Շատ մարդիկ ու ցավոք սրտի հենց քրիստոնյաները, որ քրիստոնեությունը լման աս է, եղածով աս է, բայց մարդիկ հերացած են եւ չեն գիտեր, որ այս գործընկերությունը Աստծո փապակն է։ Մարդիկ կմտածեն, որ մարդու հետ աշխատի մասին չհայտնի մարդու հետ չեն ալ հասկանալ, որ Աստված կերազե, որ դու ձերք մեկնես իրեն։ Հերացած մարդ, նույնիսկ հերացած մարդ, մեղքերով լեցուն մարդ, ճահճացած, նույնիսկ աթեիստ, Աստվածամերժ, անհավատ մարդ, Աստված կերազե, որ իրեն կա կրկե։ Դուք հասկացիք ինչպես է Աստված ունինք։ Աստված չէ ստեղծած, որ մեզի նետե աղբամանը։ Աստված չէ ստեղծած, չէ ծնած մեզի, որ տանը տնե որփանոցներու մեջ, ասե դու որպես պատահականության արդյունք ես, ես քեզի պատահական եմ ստեղծած, սխալեր եմ, որ քեզի ստեղծեր եմ։ Մենք այդպիսի Աստված չունենք։ Մեր Աստված ամեն մեկուն իր անունով կճանչնա։ Ամեն մեկուն Աստված քեզի գիտե անունով։ Գլսես թե չէ։ Ու քեզի կկանչե։ Իր վերջնական դատաստանն է, որ կրնալալ, երբ որ դու մեղքով, պատ շինելով հեռանաս, այն ադեն կասե քեզի չեմ ճանչնար, կամ քեզի չէի ճանչնար։ Բայց Աստված քեզի կկանչե հիմա ներկայով, դու հնարավորություն ունես Աստծո աջ ձեռքդ մեկնելու, ինքնալ պարզած է միշտ անառակ որդու օրինակ ադե։ Որ ինքը միշտ սпасող վիճակի մեջ էր։ Ու միշտ կսպասե քեզի, որ դու դառնաս դեպի իրեն։ Իրեն հետ գործընկերը լաս, իրեն հետ մտերիմը լաս։ Ինքը ամենա մտերիմ ընկերդ, որ քու գաղտնիքները ամենը գիտե, դու իր ներսը գիտես, իր էությունը գիտես, իր բնավորությունը գիտես։ Քաղցր ընկերը դլա։ Ամեն ով գուզե, թե չեք ուզեր։ Ժողովուրդ ամենասիրածս քարոզն է ասի։ Նոր քրվեր է, բայց ամենասիրածս քարոզն է։ Ինչ քարոզալ որ կա, դուք ամեն իմ ներսն են, օրը մեկ ձևով կբայթի, օրը մյուս ձևով կբայթի, օրը մեկ այլ ձևով կբայթի։ Ասի, բայց իմ ամենասիրած քարոզն է, գիտեք ինչ, ամենամեծ արտոնությունն է։ Տիրոջ հետ ըլաս մտերիմ, Տիրոջ հետ ըլաս գործակից, լսեք գործակից, Տիրոջ հետ, տիեզերքի Տիրոջ կողքը գրնաս կենաս տուն, տիեզերքի Տերը քեզի կրնաս ժպտաս է քեզի գիտեմ, գլսես թե չէ, չկա ավելի մեծ արտոնություն, ադորամարը սերեմ, ամենամեծ արտոնության մասին կխոսիմ, ամենամեծ արտոնությունն ասի, եթե մեկ հատ բան մը գիտես ավելի մեծ արտոնություն ինձիս է, քարոզը կվերցնեմ ու կսեմ, ես սխալեցա, Սուրբ Հոգին չեմ շարժված, մեկ հատ արտոնությունը, որ դու Աստծո որդի ես, դու Աստծո գործընկեր ես։ Գա ավելին։ Փառք Աստծո չկա։ Ամեն։ Հալելույա։ Հիմա շատ մարդիկ կմտածեն իրենց աղոթքներով, իրենց ապրելակերպով կմտածեն, որ Աստված մատուցող է եւ իրենք այս կյանքի մեջ կապրեն ինչպես ռեստորանը մտերեն։ Աստված ջան ասի դուր, Աստված ջան անի դուր, Աստված ջան չտվիր, նեղվեցա քեզ մե։ Չեմ գիտեր դու կխնդաս, որովհետև ճանճծար այդպիսի մարդ թե դու կխնդաս, որովհետև այդպիսին եղերեսալ։ Արդու կբացվի դեր Աստված օրհնի այսօրը։ Լավ օրը լա։ Բարի դարիներ, բարի զադիգներ։ Ու իրար արանք բաներ միշտ կմաղթենք մենք։ Ու մենք միշտ կուզենք ունենանք, այսինքն ռեստորան մնե այս կյանքը, Աստված ալ մատուցողն է, շատ շվարած մատուցողի պես ադներ կվերապերվենք, որ դու ես քեզ մի ասի ուզեցի, դու ինձի ասի բերիր։ Քեզ մի առանց սոխ ուզեցի, դու սոխով բերիր։ Քեզ մի աղջիկ ուզեցի, տղա տվիր, տղա ուզեցի, աղջիկ տվիր ու գնաց։ Դուք ստեղծագործեք, մնացածը ձեր վրա սցենարիոն, ձեր վրա։ Քանի անգամ եք Աստծո ասած, բայց Աստված ջան, ես չի ուզած։ Կահկեն արմավով չէ, ընգույզով չէ արմավով, ու ասանք կնմանինք անտաստիրակ երեխաներու, Աստծո անտաստիրակ, անգիրտ երեխաներու, ես ասի չէ ուզեր, ինչու Աստված ասան գրավ, բայց քեզի ով սա, որ ընդհանրապես Աստված գրավ, աշխարհի մեջ ինչ կդառնա,
Մարդն Աստծո չի ճանչնար, գսե ինչու Աստված մամայից վերցուց օրինակ, ինչ շատ հարցումներ դրի։ Ինչու Աստված ասան գրավ։ Աստված եկերը գեցերը դիմացդ ներողություն խնդրեր ես, կներես որ ադան գրի որ դու նատկան վստահ ես որ ադի Աստված երավ։ Հələ քիչ էր վերջի պայթումն ալ, ինչու Աստված պայթուն երավ։ Քիզի ով է սա որ Աստված երավ։ Շատ կներեք ով ինչ անխելքությունն է Աստծո վրա գնեդեն։ Աստված երավ։ Կողքինի տեսե, ինչ որ գմտածես Աստված չերավ։ Եղավ։ Կյանքիդ մեջ ինչ որ չես ունեցած, ինչ որ դժբախտություններ ես ունեցած, ինչ որ նվազ բաներ ես ունեցած, խավար տեղեր ես ունեցած, Աստված չերած։ Ասի սխալ պատկերացում է։ Եվ այդ մարդիկ օրհնված չեն։ Քանի որ գմտածեն, որ Աստված նախ իրենց մե հերո է, իրենք ստրուկ են, ու Աստված ինչ որ կպատժե, ինչ որ գործեր կձեռնարկե, որ մեզի լավ չլա։ Աստված ինչ որ գնե, էսե հետս միասին, էսե Աստված ինչ որ գնե, բարի է, հաճելի է ու կատարյալ։ Բայց որու է հաճելի։ Գրնալ Աստված ադեներ մեզի նեղի տնե, են օրե մեր լավի համար, գիտեք, չէ։ Երեք աղուտեցի, երեխաներս ես վերջերս, Հիսուսինսի, արակմաս Ամերիկայի մեջ ասենք ռեկլամ, խաղալիք մը ռեկլամ կնե, վաղը ելնեմ նաս խաղալիք հոստեղ ալլա, չրավ, է բարև ձեզ, այսօր հովիվ Արտուրը կխոսեր մանկության մասին, մանկությունեն ազատավելու մասին, մանուկներու վիճակ, և գիտեք ինչն է ցավալին, որ մենք ես միշտ խոսեր եմ ասպանի մասին, 50 տարեկան պամպերսով մանուկներու մասին, տեսեր եք, Աստծայնով, իրենք կսեն Աստուծո մե ուզեցի չտվով, կամ մյուս հասցայնը, որ գանացի ցայնը, ադի չեմ ուզեր հանել, գուզե կորչի տարշտը, կներես, տուն տրացի տուն չես կացած, որ սուրջը շակարով տարան շակար, կա շակար, 10 տկալ նեդե, բայց կաղցեր չեմ սիրեր չխարն ես, ու մնաց դագը, կներեք, այս կյանքը ռեստորան չէ, ոչ ալ Աստված մեր մատուցողը, ամեն, Փառք Հիսուսին, ով լսեր այսպիսի պարմը, մուննատ, միննետ, հա, միննետ, ինձի շտկեցին կերագանությունս, ազալ, ասենք թող գրեն հայկական պարարանի մեջ, մաքուր կրական հայրենը մեկն է, ասենք միննետ գուքան Աստծո վրա, ինչու են, ինչու է ընդհանրապես հայ ձներ եմ, տեսնես թարգմանողի վիճակի մա ինչ է, միննետ, մունատ, Հայաստանցիներու համար մունատ է, մենք ասենք քարագուսի գսենք, մունատ, իսկ դուք միննետ, Սիրելներ, միննետ ու մունատ չի կաս Աստծո վրա, Աստված բարդական չէ քեզի, որ ինչ որ բան մնե, Աստված ինչ որ ընելու էր, շատ զորավոր էր ու կատարյալ էր ու սավ կատարվեցավ, հալելույա, Փառք Հիսուսին, հիմա, մարդոց տեսակի մը մասին պիտի խոսին, որոնց դեմքը շատ հետաքրքրական է, ասե դեմքը մեկ պարմն է, 4 տարանոց, ինչու, տեսերես ինչու դեմքովներուն, ինչու, սկացիր որ կան այդպիսի մարդիկ, կրնալ տունալ ես, կներես, կխոսիս իրեն հետ 3 ժամ, 3 ժամվա մեջ, 3 անգամ 60 անգամ, ինչու հարցումները գուդան, ինչու ասանք, դարբեր են, ինչու իշտիրակ, ինչու կարա, ինչու սխծավ, ինչու բղծավ, չեմ գիտեր ինչեր եղավ, աս ինչուներուն գջանչնանք, սե ադենների ես ալադի ինչուներեն եմ,
Աս ինչու տեսակի մարդիկ կան։ Ինչու տեսակի մարդիկ արդեն օրտնված չեն, գիտեք, չէ՞։ Բայց մեկ հատ հարցումը կա, որ շատ հետաքրքրական է, որը հետո պիտի ձեզ ասեմ, քիչ մի գաղտնիք կպայեմ, հետո կսեմ, որ այդ ինչուն ինչի պետք է վերածվի, որ երբ որ մարդը լա օրտնված։ Ասե ինչուս պետք է փոխվի։ Հետո կսեմ ինչի պետք է փոխվի։ Որտեղ գտեսնից ասանք, հարցումի նշանով, աս դեմքով են իրենք միշտ։ Աս անգլերենի հարցումի նշան, չէ, լավ հայերենինը լավ է, հայերենինը երկու աչքերը։ Հարցումի նշաններ այս, բայց դիք բարույկը որ կա, ասանքին, ինչու։ Սկացիք։ Երբ որ այսօրվա կարոզը հենց հիշես ինչուներդ կվերջանան։ Փառք Հիսուսին։ Ուրեմն ձեր համբերությունը չեմ չարաշայր։ Երբ որ ինչուն լսեցիք, տեսեք, դեմքս ինչու։ Ինչուն վերածվի ինչպեսի։ Այն ադեն ձեր կյանքը կփոխվի։ Ասե ոչ թե ինչու, այլ ինչպես։ Երբ որ սխալ բանը կյանքիդ մեջ կա, հարցուր սկսե հարցնել, թե Աստծո մարդոց։ Հարցու ինչպես։ Ինչու եմ այս վիճակի մեջ։ Ինչպես դուրս կամ այս վիճակեն։ Ինչու ես հիվանդացա։ Ինչպես բժշկվիմ։ Սկացիք։ Ինչու եմ աղքատ, ինչպես հարստանամ։ Ինչու օրտնված չեմ, ինչպես օրտնվիմ։ Փոխված էր կյանքը արդեն այս հարցումով։ Ասե ինչուս պետք է դառնա ինչպես։ Գիտես ինչպես կդառնա ինչպես։ Աստծո հետ գործակցությամբ։ Հենց Աստծո գործակցությունը կա կյանքիդ մեջ ինչուտ կդառնա ինչպես։ Ու Տերն այդ ինչպեսի հարցին հենց պատասխանը արդեն օրտնված ես տուն։ Հալելույա։ Դու չէ այդ ադեն չես օրտնված, երբ որ արդեն Աստծո հարցուսերես ինչպես, արդեն ամենաիմաստուն հարցն է։ Ադի սերը դու աշակերտ ես, դու կսորվես, ինչպես ես պիտի դուրս կամաս վիճակեմ։ Ինչպես ես օրտնվեմ։ Լավ վիճակի մեջ ես, շատ լավ վիճակի մեջ ես։ Ինչպես մնամ լավ վիճակի մեջ։ Ինչպես պահեմ առողջությունս։ Ինչպես փրկությունս մինչև վերջ պահեմ Պողոս Առաքյալի ասածի պես որ անց կեցա, հավատքս պահեցի։ Ամեն կմնա որ արդեն արդարության պսակը վերցնեմ։ Փառք Հիսուսին։ Այս ինչպես է շատ լավ է։ Շատ որակյալ է, շատ կիրթ է, շատ դաստիարակչական է։ Հալելույա։ Հիմա կրնալալ մտնես դուն եկեղեցի ու լեցուն ինչուներս ես։ Ինչու։ Աստծան ինչու, լսե ինչպես։ Օրինակ կրնաս կասես ինչու է ասքան կորձիկ բեմի վրա։ Ասի հոր ռեստորան չէ, ասենք թե կամ ինչ կա համերկասրահ չէ եղերեց ես այս առաջին անգամ որ մտա մեր եկեղեցի չեմ ասկրար համերկասրահ եմ կացած եկեղեցի ինչու ես ալ ինչուներով մտա եկեղեցի հետո հասկացա ինչպես որովհետև կսե Աստված կսե այսպես փառապանեցեք ինձի եւ ինքը գսե ինչպես պիտի փառապանես Տիրոջը հələ մեկ հատ հարց ուշ ինչպես պիտի փառապանեմ Տիրոջը 150 Սաղմոսը կարդակ գիտնաս ինչպես Փաստորեն մեր եկեղեցին պատասխաներ էր ինչպես հարցին իսկ ես պետք եմ գարցնեմ ինչու շատ կարևոր է ասի ասե հետս միասին ասե ես այսօր եկել եմ Տիրոջս պաշտելու որ իմ ինչուն դառնա ինչպես շատ կարևոր է ասի Փառք Տիրոջի եկեք բանանք Եփեսացիս 2:10 Եփեսացիս 2:10 Վասնզի մենք անոր ծերակորձն ենք ստեղծվածն ենք անոր որու Աստծո Քրիստոս Հիսուսով ստեղծված կամ հաստատված բարի գործերու համար որու ստեղծագործությունն ենք մենք Ձեր արևմտահայերենով ավելի լավ է գրված ձերակորձ Ով գիտե որ ձերի աշխատանքը ընդհանրապես սուղ կգնահատվի, քան ինչ որ գործիքի։ Ձերքի գործ է ասի։ Դուք համաձայն եք։
ձերքով ճանք դրված, զորավոր ճանք թափերը մեկը, որ ի վերջո ստանա այդ արդյունքը։ Հիմա գսե որ վասնզի մենք անոր ձեռակորձնենք, որու ձեռակորձնենք, Աստծո ձեռակորձնենք, Քրիստոս Հիսուսով ստեղծված։ Ինչի համար ենք մենք ստեղծված, ինչի համար ենք մենք ձեռակորձ, Աստված ինչու ձեռքով ստեղծեր է մեզի, բարի գործերու համար, ինչի համար, բարի գործերու համար, Աստված նախաբես պատրաստեց մեզ, որպեսի անոց մեջ քալենք, արևելայրենի մեջ գրված է վարվինք, բայց ինչպես միշտ արևմտայրենի մեջ գրված է քալենք։ Երեք լույսը դրեցինք, հաջորդ քալելու այս շարունակությունն է, լույս դրեցինք, դկ, ընինք քալեց։ Լույսը կքալե։ Փառք Հիսուսին։ Հիմա մենք ալ պիտի քալենք, Աստված ինչպես որ պատրաստեց մեզ։ Ինչի համար պետք է քալենք։ Ինչի համար պետք է քալենք։ Բարի գործերու համար, որու ձեռակորձնենք Աստծո ձեռակորձը, Հիսուս Քրիստոսով։ Այդ ինչի համար ենք մենք ստեղծված։ Հալելույա։ Գսի հալելույա։ Փառք Տիրոջը։ Եկեք հիմա բանանք Մարգարե Ամովս 3:3 Ամովս Հովել Ամովս Աբդիա Ամովս կբանանք 3:3 7-ն 8-ն ալ կգարտանք Ամովս 3 երրորդ խոսք 7-ն 8 խոսքերը Կարելի է որ երկու մարդ մեկտեղ քալեն Արևելայրենի մեջ գրված է կգնան կերտան Ինչպես միշտ ոստեղ գիտեք, քալեն, նորեն։ Կարելի է որ երկու մարդ մեկտեղ քալեն, եթե միապանություն չունենան, կամ համացայնված չլան։ Արևելայրենի մեջ գրված է համացայնված չլան։ Ինչպես կրնա միապանությունը լա։ Եթե պիտի երկու կքալեն, պետք է միապանությունը լա, համացայնություն։ Նույնիսկ երկու սուրճ խմող իրար հետ պետք է միապանը լան, որ քալեցնեն։ Եկուր երտանք մեր տուն սուրճ խմելու։ Մեկը եթե գսե չէ, վերջացավ, չքալեց։ Ինչպես կքալեն երկուքը, եթե համացայնված չլան, միապանված չլան։ Ասի ես չեմ խոսիր, հա։ Ամովսը կխոսի։ Աստծո բերանն է խոսողը, Աստծո մարգարեն է։ 7-րդ խոսքը, որովհետև Տեր Աստված, որովհետև հիրավի Տեր Աստված բամը չներ, ասե բամը չներ Աստված։ Մինչև որ իր գաղտնիքը կամ խորուրդը իր ծառաներուն, մարգարեներուն չհայտնի։ Տեսեք, 8-րդ խոսքը առյուծը մռնչեց, ով պիտի չվախնա։ Տեր Աստված խոսեցավ, ով պիտի չմարգարյանա։ Եթե Աստված խոսեցավ, ուրեմն պիտի կա մարգարեությունը։ Աստված խոսեցավ, հայտնեց, մարգարեները ըսին, կսե առյուծը մռնչած, մարդիկ վախցան։ Ով չի վախնար առյուծի մռնչունեն։ Ձեր մեծամասնությունը։ Հիրավի Տեր Աստված բամը չներ մինչև որ իր գաղտնիքը խորուրդը իր ծառաներուն, մարգարեներուն չհայտնի։ Ինչ է ասիկա, եթե ոչ համագործակցություն։ Ինչ է ասիկա, եթե ոչ գործընկերություն, Աստված բամը չներ մինչև իր ծառաներուն չհայտնի, իր զավակներուն չհայտնի, գլսեք թե չէ, ասի հրաշալի արտոնություն է։ Դու պատկերացուր Աստված քեզ մի անկախ չի գործեր, կպատկերացնես։ Աստված քու հետ կուզե համագործակցել։ Բամը չներ գսե մինչև չհամագործակցի իր մարգարեներու հետ։ Մինչև իր գաղտնիք, իր խորուրդը չհայտնի, իր մտածածը չսե, գիտես, ասպանը պիտի ասեմ, ու գմարգարյանա մարգարեն։ Հրաշալի է, չէ, իր ծառաներուն, իր մարգարեներուն, գսե քեզի, անունովդ գտիմ է, գսե, ասպանը գուզե մնել։ Նույնիսկ որ 5 դակարանի մեջ մենք կտեսնենք Աստված գուզեր չարության համար պատժելու։ Գուկար իր ծառային գսեր, ասոր պիտի պատժեմ, համբերությունս վերջացավ։ Գիտես ինչու գուկար գսեր։
որ բարեխոս է մեկը, որ չնե։ Եկավ Մովսեսին ասավ, ես իմ բարերով գսեմ, աստեղս Աստծուց աստենա ժողովուրդը։ Աստեղս։ Պիտի կոտորեմ ասոնց։ Զղջացի որ ասոնց Եգիպտոսեն հանեցի։ Գիտես ինչ ուսավ։ Մովսեսն ասավ, Աստվածյան հաճից բամնա միներ։ Ասոնք արդեն ասանգեն։ Միներ բամը։ Լսես թե չլսեց։ Բամսեմ, ադեներ լսեց, ադեներ չէ։ Մենք կտեսնենք, դե լավ, քու խաթեր բամը չմներ։ Բայց ադեներալ մինչև Մովսես եկավ, Մովսեսն մի հապանվեցավ Աստծու հետ, ասավ, Եգուր ոչնչացնենք, ասոնք վերջանանք։ Այսպիսի Աստված ունենք։ Անագնգալ չի կար, նույնիսկ եթե հեղի քահանային պիտի պատժեր։ Սամուել մանուկին ասավ, որ ես պիտի պատժեմ աս մարդուն։ Եվ իր երեխաներուն։ Կրնալ սխալին, բայց կմտածեմ աս մասին։ Գիտեք ինչու ասավ, որ ապաշխար է։ Որ իր ճանապարհը փոխե։ Գիտեք ինչու։ Մինչև իր գալը, եթե Հիսուսը պարզ ելլերու կար, ժողովուրդ, բոլորս հողումոխիր կդառնայինք իրական։ Գայրվեինք կվերջանայինք։ Մարդ ղրգեց իր դիմացեն։ Սա կացեք դիմացս պատրաստեք ճանապարհը, ով էր եկողը պատրաստողը ճանապարհը։ Մեկնալ ելավ Հովանես անունով սկսավ պատրաստել, որ կրակը գա։ Ով էր կրակ, Հիսուս Քրիստոսը, կենթանի Աստծու կրակը ինքն էր, ելավ եկավ, արևին ճառակայտ երևակայ է, բայց դիմացեն մարդ ղրկեց, որ պատրաստ է, և հետո ալ ասանք հարցում տվավ, սավ, ով ցույց տվավ ցեզի փախնելու դատաստան են, բարկություն են, այսինքն նույնիսկ Աստված, որ պիտի կա գսի, ես գուքամ մեղք ես, ապաշխար է որ կամ քովը չմեռնիս, այնքան ողորմեց Աստված մարդկությանը Հիսուսեն առաջ, որ Հիսուսեն առաջ Հովանեսին ղրկեց, որ մարդիկ ապաշխարեն, որ կարենա այդ ապաշխարության մթնոլորտի մեջ Հիսուս կա։ Թե ոչ գալու օրվն է մինչև երթալու օրը պիտի սեր իշի զավակներ մինչև երբ, ասքանը պիտի սեր, ուրիշ բան չկար։ Բայց գոնե ապաշխարությունը եկավ, մարդիկ սկսան պատրաստվելու, որ Մեսիայի բերանեն դուրս եկած խոսքերը լսեն։ Ասքան ողորմած զորավոր Աստված ունենք։ Կսի բամը չներ մինչև մեզի չսե։ Մեկ հատ երևակայ ասոր մեջ ինչ մեծ օրհնություն կա։ Ես կխնդրեմ Սուրբ Հոգիովա գրչակին, որ այս օրհնությունը մնա մեջդ։ Մենք գիտենք ինչ սեր են ներվիլ, չէ՞, մեկ ներվին։ Ու վերջ կմնա մեր մեջ։ Այդպես դսեք Աստծո խոսքը, թող մնաց հեր մեջ։ Ասի ինձի, կրնա այդպես լսողը լա ոստեղը։ Ասի ես վերցուցի ասի։ Քեզի կբատկանի ասի։ Աստված քեզի գայտնի։ Եթե դու իրեն հրճակես, որ ես քու ծառան եմ, քու մարգարեն եմ, քու ծառայողն եմ, Աստված քու հետ կսկսի համագործակցել։ Գուկա քեզի կսե ինչ անենք։ Անանք չէ որ ինքը չգիտեր ինչ անե, քեզի պիտի հարցնե դու իրեն խորհրդատու ես։ Ոչ, քավլիցի, ամենևին ոչ։ Բայց Աստված քեզի կպատվե։ Աստված քեզի կհարկե, քու հետ կերտա։ Պատահականության արդյունք չես։ Իր գործընկերն ես, իր երազանքի գործընկերն ես, լսես թե չէ։ Հարցում ինչպես գրվեցավ Սուրբ Գիրքը։ Ինչպես գրվեցավ Սուրբ Գիրքը։ Կպատկերացնեք, Աստված համագործակցեր է մարդոց հետ իր Սուրբ Գիրքը գրելու համար։ Ասի իր նամակն է։ Ասի իր նամակն է, ինչպիսի վստահություն, որ ձերքը տա մարդու գրիչ կամ այնադեն գրիչ չեր, ասենք թե քանդակելով, քարերու վրա, մորթերու վրա, կաշվի վրա, դուք կպատկերացնեք ինչպիսի մեծ վստահություն ունի Աստված մարդու հանդեպ, որ իր խոսքը տվավ գրելու մարդուն։ Ես ասի գրելու ժամանակ ինքս իմ անձը քննեցի, թե եթե իմ անունեն մեկը իմեյլ գրի, ես 3 անգամ պիտի կարդամ։ Իմ անունեն նամակը, SMS-ը պիտի գրվի իմ անունեն, տակ գրվի Սևակ Բարսեղյան։ Քանի անգամ ես պիտի ստուգեմ, որ հանգարց անանք չլա, որ իմ անունեն անանք մեսիջ մի երթա, անանք ուղերձ մի երթա, որ իմ անունը սխայտարա գնեն։
իր սուրբ գիրքը, իր աստվածաշունչ կոչված մատյանը գրեցին մարդիկ ինքը վստահեց ու մեջը չի գրվիր որ գսեն գոր եղեր ասանք բամ մե եղեր է Ադանք չեն ասել Աստված ըսավ այսպես ու գրեն իրենք այդքան համարցակ Երևակա այս թե չէ Միդի հրաշալի չէ Սուրբ գիրքը աստվածաշունչը հրաշք է ով գիտե որ հրաշք է աս գիրքը քանի անգամ ցեզի սերեմ հրաշք է աս գիրքը Ինձի համար ամենամեծ հրաշքները մեկ իր մեջի ճշմարտությունը իր մեջի կապը խոսքերու շահկապվածությունը առաջնորդությունը իմաստությունը ասի հրաշալի է բայց անիկը հրաշալի չէ այն պատճառով որ Աստված գրեր է անիկը հրաշալի է այն պատճառով որ մարդը գրեր է Շատ մարդիկ կրնան զարմանացին, բայց ով գրեր է, մարդ չգրած։ Եղեր է որ մարդը գրեր է։ Մասնավոր գրեր են որ խելոք մնանք։ Ասանք չենես նրանք կնենք, հա։ Նայր, հա։ Ասած կակ կամ ցեզի ասած կան, գներեք որ եթե դուք եք ու ցեզի ծաղրեցի։ Աս բանը մարդը որ գրեր է այնպես, որ մենք կկարտանք այսպես, հրաշալի չի գիրնար մարդը այսպեսի բան գրել։ Հենց ատ է հրաշքը։ Ոչ թե Աստված վերև են նետեց մեկը տեսան ու գտեսնես Աստվածաշունչն է Աստծո ստեղծագործությունը այսպես թե այնպես հրաշալի ամեն ջրվեժները ամեն գետերը ամեն ինչը աստղերը երկնակամարը ամեն ինչ տուն նայ հայլի մեջ հոմ դիսես վաու ինչպիսին եմ ես բայց ասիգա մարդու ձերքով գրված խոսք որ հրաշալի է Հրաշալի իրավ հրաշքներով լի է, Փարիս Պուրիմոստով հրաշալի է։ Կգարտաս քսես ինչպես հնարավոր է մարդու խելքը այսպեսի բան կրել։ Կապվածությունը, ես ու տուն բան կրենք, ես իմ տունը, տունք ու տունը։ Ու երկուքս նույն բանը։ Երկուքս նույն հոգիով չշեղինք։ Սիրելիներ, մեր եկեղեցի անդամները իմ մասին, այս միկրոֆոնի մասին, այս երաժշտական գործիքի մասին բաներ կրեն, ամենը դարբեր գելն է։ Ինչպես եղավ որ բանի մասին ամենը գկրեն եւ բոլորը նույն հոգիով նույն կողմ են այս կողմ են լրացուցիչ բոլորը համարժեք են բոլորը համացայնեցված են գիտես ինչու որտեւ բոլորը համակորձակցեր են Աստծո հետ բոլորը Աստծո կորձընկերներն էին Ադոր համար ով ինչ գրեց ճիշտ գրեց բոլորը այս անկյուն են ամեն իր ճաշակով բայց Աստված մխրճեր էր իր մեջ իր էությունը եւ ես ու տուն համակորձակից ենք Միասին ես քեզի գներ շնչեմ, դու կգրես հայրեն ինչ լավ գնջե, Աստվածաշունչ, իր շունչը քեզի տվավ, մյուսին տվավ 40 հոգի։ Տարբեր մասնակետներ։ Գրեցին Աստվածաշունչը, եւ այդ հրաշք գիրքն է մեր կովը։ Նորեն գսեմ հրաշքային բանի պատճառով չէ որ Աստված գրեր է։ Հրաշքային բանի պատճառով մարդը կարեցիր այդպիսի բան գրել։ Աստված ոչ միայն կկործակցե մեզի հետ, այլ նաև ուժ կուտա ու զորություն կուտա մեզի, որ մենք կարենանք կատարել ինչ որ բան անոր սիրո մեջ, աճինք եւ վերջնալ ուրախանանք։ Հրաշալի չէ։ Ես քու տեղը տնլայնը գբայթեի հիմա։ Ոտքիս վրա գելեի կայնեի ու գսեի հալելույա։ Մեկը գա այդպեսի համարցակ, որ ոտքի վրա կերնա կենալ ու սե հալելույա։ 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 Փառք Հիսուսին, նստեք Աստծո ներկայության մեջ։ Հոր եւ որդի օրինակը, որ մեզի հոր սերը, հոր խրատները, հոր գույությունը ընդհանրապես տամ մեջը լալը մեզի ուժ գուտա, որ մենք երթանք արչև։ Ենթավերնակիր հարցումը, ինչու Տերը գուզե որ մենք գործակցենք։ Ինչու։ Ինչու Տերը գուզե որ մենք գործակցենք իրեն հետ։ Չէ որ այսօրվա վերնակիրն է ամենամեծ արտոնությունը գործակցություն համագործակցություն կրնաս գրես գործընկերություն Աստծո հետ ինչու լավ ինչու կուզե որ մենք գործընկերը լանք իրեն չի կրնար ինքը մինագնել առաջին կետը ինչու կուզե որ մենք գործակցենք քանի որ գսիրե հաճելի է անոր երբ որ մենք գհաճողինք Հաջելի է հոր և որդու օրինակը բաբան անանք չէ որ տղաս նստիր, գերծիր,
Ինչ գուզես սրե մեկ հատ քեզի կոմպյուտերը մտի քնեմ էկրանի դիմացեն չես երթար դու խաղցիր ես ամեն ինչ կնեմ միայն հաջից խնդրանք մը բերանդ բանաս կերագուր տնեմ ծնող կասանք են կուզեն որ իրենց երեխաները աճին զարկանան չէ չեն տներ ու մեկ հատ ասանք բերանը ծամեցնեն Ադիգլա ռոբոտ Ծամեցնել կա ասանք արդայնություն չկա հայերենի մեջ Ծամես տնես բերանը որ ինքը գլե գուզես համակորձակցել հաճույք կստանա ինչ լավ է երեխան կա ոստեղը իր ծնողքը գնային իրեն ու հաճույք կստանան երբ որ համակորձակցությունը գլա ինչ որ բան մը գլա որ ինքը մինագը հրավ ադի հաճողություն է իրենց համար աճ է եւ ուրախություն է երեխան աճեր է երեխան ինքնուրույնություն ունի ինչ որ բան մը մինագը գնե Արդեն հասկացողություն ունի։ Դուք չեք պատկերացրել ծնողքի երջանկությունը։ Նույն Աստված ադոր համար գուզե մեզի հետ համագործակցի, գործակցե։ Եկեք տեղը կարդանք Փիլիպեցիներու 2:13-ը։ Փիլիպեցիներու 2:13-ը։ Վասնզի Աստված է որ ձեր մեջ կներկործե կամենալնալ, ընելնալ իր հաճության համար։ Նույնիսկ այդ ընելուտ ուժը ինքը կուտա կամենալ, ինքը կամենա համար հետդ գնե։ Իր հաճության համար հաճույք կստանա երբ որ դու ինչ որ հաճողություն ունիս, աճ ունիս, զարգացում ունիս։ Հաճույք է ադի իրեն համար։ Ինք ունի հաճություն։ Անգլերեն ինչ լավ գնչի այդ favor։ Favor է իրեն համար։ Դու նալ իր favorite-ն ես, հասկանաս թե ինչ հզոր բան է։ Իր լավակույն ես, այնքան լավն ես, որ Հիսուս մահացավ քեզի համար։ Դու մեղքերու մեջ էր, Տերը մահացավ քեզի համար։ Այդքան պատիվ է ու արտոնություն է Աստծո հետ գործընկերը լալը։ Հալելույա, ես ինձ կբադրեմ, հալելույա։ Գասկնակ ասի նաև իմ կյանքն է, երբ որ ես հնարավորություն ունեի ինչ որ մեծ մարդումը, Հայաստանի մեջ ամենամեծ մարդու, ադանք նախագահան մեծ կա, այդպես պաշտոնով։ Իր քով աշխատելու հնարավորություն ունենալով ասի ոչ, ես պետք է աշխատիմ տիեզերքի հարարիչի քով, հալելույա, եւ ոչ մի օր, ոչ մեկ վարքյան չեմ զղջար, Փառք Հիսուսին, ասե ամենամեծ արտոնությունը, երկրորդը, ինչու Տերը գուզե որ մենք գործակցենք, քանի որ, գիտե որ սատանայի արգելքը գա եւ գրնա մեզի խանգարել, որ մենք արժեվ չերտանք, ադոր համար ինքը գուզե որ օգնե մեզի Գլսեք թե չէ, ինքը գուզե որ մենք իրեն հետ համագործակցենք, որ ինքը օգնե մեզի, մենք իր օգնության կարիքը ունենք եւ առանց իրեն ոչինչ չեն կրնանել եւ Ղուկաս 1:37-ը գրե որ Մարիամին ասավ ասի։ Տերը գիտես ինչ ասավ։ Ասավ որ նայր, դու պիտի հղիանաս, երևակայ է, կույսը պիտի հղիանա, բայց գիտեք ինչ ելավ ոստեղը, որովհետեւ Աստծո արչեւ, վասնզի Աստծո քով բնավ աննարին ոչ մեկ բան գա։ Պամը չկա աննարին Աստծո քով։ Քու գործընկերոջ քով աննարին բամը չկա։ Քու գործընկերոջ ամենամտերիմ անձի քով անկարելի բամը չկա։ Գիտեք ինչ հետաքրքիր է, դուք իրավ բայթումի մասնակիցներ եք։ Դուք կանանք կրնակնեք, որ դիմացինը բայթի, բայց դուք հանդարտ նստիկ, հանդարտ նստեր են, ձեր ամենամտերիմ անձին քով անգարելի բան չկա, ժողովուրդ, երորդը, ինչու Աստված գուզե, որ մենք գործակցենք իրեն հետ, որովհետև գիտե, որ առանց զորության աղբյուրի ոչինչ չեն կրնարանել, Ոչ միայն սատանայի արգելքը երկրորդ կետն էր, այլ առանց իրեն ոչ մի բան չեն կրնանել, ոչ մի բան նույնիսկ շնչել ու արտաշնչել։ Տեր իր շնորհքը վերցնե մեր վրային, մենք շնչելն ու արտաշնչելն ալ գմորնանք։ Եկեք բանանք Հովհաննես 15 4-8 համարները։ Եղբայրս արի օգնե։ Հովհաննես 15 4-8 Իմ մեջ սկեցեք ու ես ձեր մեջ։ Սկացիք ինչ համագործակցություն է։ Կսե իմ մեջ սկեցեք ես ձեր մեջ։
Սի մեր Աստվածն է մեզ եսողը։ Ինչպես ճյուղը չի գրնար ինքն իր անձեն բդուխ բերել։ Եթե որդին վրա, որդադունգի վրա հաստատված չլա, նույնպես էլ դուք չեք գրնար, եթե ին վրա հաստատված չլաք։ Ես որդատունկն եմ ու դուք ճյուղերն եք։ Ան որին վրաս հաստատված է, եւ ես անոր վրա անիկա շատ պտուղ պիտի բերե, վասնզի առանց ինձի բամ չեք կրնար անել։ Գուզե որ համակորձակցինք։ Գուզե որ կորձընկերը լանք իրեն հետ։ Կսե առանց ինձի բամը չեք կրնար, առանց ինձի դժբախտ եք կսե Տերը։ Անպտուղ եք եւ անպտուղներով աղճանը կտեսնենք մենք։ Եթե մեկը ին վրաս հաստատված չէ, իմ հետս կորձընկեր չէ, իմ հետս կորձընկեր չէ, այդ արտոնությունը չի վերցներ իր կյանքի մեջ։ Անիկա ճյուղի պես է դուրս ցկված ու չորցած է եւ կժողվեն զանոնք եւ կրակը կնետեն ու կայրեն։ Ով որ Աստծո հետ կորձընկեր չէ, ինքնստինքյան սատանայի հետն է կորձընկեր։ Չկա միջակը։ Չկա մեջտեղինը, որ ես ոչ Աստծո հետ եմ, ոչ սատանայի հետ եմ։ Դու Աստծո հետ չլալով մեկ են սատանայի հետն ես եւ շատ մտերիմ ես հետը։ Գսես ինչպես, այդպես։ Չկա երրորդ տարբերակը։ Անիկա ճյուղի պես դուրս ցկված ու չորցած է կժողվեն զանոնք ու կրակ կնետեն ու կայրեն։ Եթե դուք ինձ մեջս կենաք, իմ խոսքերս ալ ձեր մեջ կենան, ինչ որ ուզեք, ինչ որ ուզեք։ Ինչ որ ուզեք պիտի խնդրեք ու պիտի լա ձեզի։ Ինչու իմ աղոթքս չի պատասխանվիր, հարցի պատասխանն է ասի։ Ահա թե ինչու։ Որ իր մեջ չես, ինքն ալ քու մեջ, եւ իր խոսքերն ալ քու մեջ, եւ եթե իր խոսքերն ալ քու մեջն է, արդեն դու իր խոսքերու հիման վրա աղոթքը կնես, ինքը չի ագրնար, իր երազանքն է որ պատասխանը, չի գրնար չպատասխանել ինքը, գաս կնաս թե չէ։ Դու իր խոսքերով կխնդրես, կսե իմ խոսքերս ալ ձեր մեջ ու ինչ որ խնդրեք, իմ խոսքերուս համացայն պիտի լա ձեզի, ինչ ալ որ խնդրեք։ Աշխարհի ամենահաջողակ անձերը, որոնք որ այս արտոնությունը կգնահատեմ։ Ասով իմ հայրս փառավորվեցավ, որպեսզի դուք շատ պտուղ բերեք եւ իմ աշակերտներս ըլլակ։ Շատ պտղաբեր մարդիկ իրենց կյանքի մեջ Հիսուս Քրիստոսի աշակերտները, տիեզերքի Տիրոջ աշակերտները, տիեզերքի Տիրոջ գործընկերները, ահա ինչ մեծ վեհափառ արտոնություն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Չկա ավելի մեծ բան։ Չկա։ Տերը մեր գործընկերն է։ Այբ Կորինթացիս 3-րդ գլուխ 4-9 համարները։ Այբ Կորինթացիս Պողոս առաքյալն է խոսողը։ Քիչ առաջ Հովանեսն էր խոսողը, չնայած Հիսուսն էր խոսողը Հովանեսի բերանով։ Քանզի երբ ցեզ մեկը ասե 4-րդ խոսք 4-9 Այբ Կորինթացիս 3-րդ գլուխ կռիվներու մասին է սկիզբը, որ իր այդ կռիվ կնեն, կբզկտեն, ես ասոր հետևորդն եմ, ես անոր հետևորդ եմ, ասոնց գլուխն է։ Քանզի երբ ցեզ մեկը ասե թե ես Պողոսյան եմ, աս Պողոսյանի տեք Տայֆեմ է, հարավանություն է Լիբանանի մեջ։ Սրյան օրթոդոքս։ Ուրիշ, դու կսիկ, ուրիշ, ասեք, տայֆեներ ասեք մեկ հատ։ Ասեք։ Արաքելական, կաթոլիկ, ավետարանական, լյութերական, սիրիական, հին, նեստորական, ասինչական եւ անինչական։ Դուք ինչ եք, ով ինչ է, մեկա ցերկ բարձացուցեք։ Յա, ոս մեկը ավետարանական չկա։ Մեկը առաքելական չկա։ Գա։ Ով է, մեկա ցերկ բարձած, առաքելականները բոլորը թող ցերկ բարձացնեն։ Մեկա թող ցերկ բարձացնեն։ Մեկը չկա կաթոլիկոս տեղը, թող ցերկ բարձացնեն։ Կաթոլիկով կա ցերկ, մեկը ավետարանական չկա։ Ժողովուրդ ցեր, վա։ Չկա որ ոչ մի բան է թող ցերկ բարձացնեք, այս 3-ն ալ չէ։ 4 հոգի ցերկ բարձր, չկա որ ոչ մի բան է, ասում եմ ոչ մի բան է։ Օ, գա պաստորեն։ Տեսեք ինչ կսե, բայց քանզի երբ ցեզ մե որ մեկը կսե ես առաքելական եմ, մյուսը կսե ես կաթոլիկ եմ, մյուսը կսե ասինչ եմ, անինչ եմ։ Ժողովուրդ, բարերը
Փողեք։ Գսե չէ որ մարմնավոր եք, ասանք ով որ գսե։ Լսեցիք։ Ուֆ։ Ով է սողը։ Աստված։ Ոչ թե Աստղան, Աստղան ով է որ։ Կգարթա ընդամենը։ Հայերեն գիտե։ Քիչ մնալ արաբերեն։ Քիչ մնալ ուրիշ լեզու։ Կգարթա ընդամենը բերան մնե։ Գսե եթե դուք կսեք ես Պողոսյան եմ, մյուսը ես Ապողոսյան, չէ որ մարմնավոր եք։ Ասենք հոգևոր չեք։ Ասկևերջ գիտեք ինչպիսի պատասխան պիտի տաք, ոչ թե մարմնավոր, այլ հոգևոր։ Բայց ով է Պողոսը կամ Ապողոսը։ Ով է Պողոս առաքյալն, ով է առաքելա, հասկացանք, չէ։ Առաքյալները ով են գսե։ Պողոսը ինքը գսե, իր անվան համար գսե, մյուսին անվան համար, մյուս առաքյալ, Ապողոս առաքյալ, Աբուլուս, հա։ Ով են գսե ասոնք։ Տեսեք գսե հիմա պատասխանը։ Բայց ով է Պողոս կամ Ապողոս։ Պաշտոնյաներ, ընդամենը։ Պաշտոնյաներ, որոնցմով հավատացիք եւ ինչպես Տերը տվավ անոնց ամեն մեկուն։ Ես տնկեցի, Ապողոսը ջուր տվավ, բայց Աստված աճեցուց։ Հիմա ով է աստվածական, ով է Պողոսական։ Ձեր բարձացու այն մարդը որ Պողոսական է դեր։ Իսկ ով է աստվածական, եկա ձեր բարձացեք։ Հալելույա, 98.9% որոշեց, որ իրենք աստվածական են։ Տերը տվավ անոնց մեկուն, ես տնկեցի Ապողոս ջուր տվավ, բայց Աստված աճեցուց։ Ուստի ոչ տնկողը բան մնե եւ ոչ տվողը, հապա Աստված որ աճեցուց։ Աստված որ աճեցուց, տնկողը ու ջուր տվողը մեկ են եւ ամեն մեկ իր վարձքը պիտի առնե իր աշխատության չափով, վասնզի մենք Աստծո գործագից ենք։ Դուք Աստծո մշակությունն եք, Աստծո շինությունն եք։ Հալելույա։ Դուք Աստծո գործակիցն եք։ Գործակցություն Աստծո հետ ամենամեծ արտոնություն ասե։ Փառք Հիսուսին։ Հիմա պիտի փոստենք, ծննդոցեն հայտնություն փաստենք, տեսնենք ինչպես է Աստված մարդ գործակցությունը։ Աստծո ու Աստվածաշնչյան հերոսներու գործակցությունը։ Գուզես տունալ Աստվածաշնչյան հերոսներու շարունակող գործակիցը լաս Աստծո հետ, թե չես ուզեր։ Դու գիտեք, որ գործկարակելոցի վերջը ամեն չկա գրված։ Գիտես ինչու։ Ամեն գիտես երբ պիտի դրվի։ Երբ որ աշխարհը վերանա եւ մենք Հիսուս Քրիստոսի հետ գլանք, այն ադեն ամենը գլա։ Դու քո ամենը տիրու կնա այս աշխարհի մեջ են։ Ասես իմ սեփական ամենն ունիմ։ Գիտես ինչ սերը ամեն, ճշմարիտ է, այո, թող այդպես լա։ Դու քո ամենը կտնես քո մարմնի դիակ դառնալեն կամ եթե Հիսուս կա անշուշտ մեգեն հետը գլաս։ Այն ադեն ամենն է։ Այն ադեն գլա ամենը ամենի մեջ։ Քու ամենը Հիսուս Քրիստոս ամենի մեջ։ Իրեն անունն է ամեն։ Ով գիտեր որ Հիսուսի անունը ամեն է։ Կարդացեք հայտնություն գլուխը, այսպես սկսե ամենը։ Գլխակիրով։ Ահա թե որն է քու ամենը։ Դուն Աստվածաշնչյան հերոսությունը շարունակող անձ ես։ Տեսեք, եկեք որ մենք սկսենք, որ ամենականուխը ով էր։ Ասեք ով էր ամենականուխը։ Ամենասկիզբն։ Մովսեսն արա, Նոեն արա։ Ճիշտ պատասխան ոսե։ Ադամ։ Հանկարծ Աստված գուքա եւ գսե, դու գիտեք որ Ադամը հայ էր։ Շատ մարդիկ հայտնություն։ Ամա հայ էր, ինչան էր։ Աստվածյան։ Ադամ Աստվածյան, Աստվածատրյան, լսերեք։ Չէ, այն ադեն յան չկար վերջավորությունը։ Բակունց, սակունց, լսերեք, աданք մագանուներ, լսերեք։ Արման Կադիմ էր, Ադամը Արման Կադիմ էր, հին հայ էր։ Չէ։ Դուք լսերեք ունի, Բագրատ ունի։ Ռշտունի, վշտունի, լսերեք, Ադամ Աստված ունին էր, Աստված ուներ ինքը, ուրիշ բան չուներ, Աստված բերեց իր դիմաց շարեց սավ, Ադամ ջան, գործ մգա բիդինես, մենք գործագից ենք,
Ինչա կենթանի կա պիտի դիմաց բերեմ անուն պիտի տնես իրենց։ Դու պիտի տնես անուն։ Ես չէ։ Ու գեցերը Աստված գնայ Ադամը գսե ասիգա վագրե ասի արյուծե ասի գեշե սկսավ կամած անուներ տնել ասի կադու է ընդհանրապես մուգ է ասի սկսավ անուն տնել Ադամ կսկաս Աստված չեր կրնա Ադամին ասեր Ադամ ջան հիմա կացինք կազանանոց նայր Ադամ ջան ասի արյուծ է եղավ ինչ է արյուծ ապրես այդպես չէր չէ ով դրեց կենթանիներու անունը գիտես Ադամն է դրած կենթանիներու անունը սավալա մեկա տես մեկը կա որ քեզի նման է Ադամն ասավ չէ ասոնք ամենը կենթանիներ են ինձի նման մեկը չկա ոչ ալ ինձի հարմար մեկը կա ու Ադամը սկսավ երազել որ մեկն է իրեն հարմար եւ իրեն համար լավ Աստված առավ Ադամի մեջ եղած երազանքը ուր է սիրտդ իրեն հոս է Աստված առավ Ադամի մեջ եղած երազանքը այդ կենթանիներն անուն տնել են հետո հանեցավ ահա կյանք անունը ինչ է ասոր հոնալ Ադամը գսե իր այդ կնոջ անունը իր երազանքի անունը դրեց Եվա կյանք yani իր մով կյանքը գշարունակվի ընծուղտով չէ Ադեներս վերջերս Եվաները որ իրենց կտնեն ընծուղտի տեղ տեսեր եք Instagram-ներում մեջ ասանք որ գտեն ընծուղտ չեք դուք կամ ուխտի տեղ կտնեն ասանք գնգարվին ժողովուրդ դուք ընծուղտ չեք Ադամը Եվա դեսավ Եվա հերիք է ծեր Facebook-ներն ու Instagram-ները ընծուղտի նկարներ տնեք Ադոր համարա տղակը չեն ավնիր տղակը իրենց երազանք իրենց սրտի մեջն է Եվա պիտի հանեստաս իրեն ընծուղտ չէ սև ոչ ընծուղտին է Եվա Ադենները ասանք գուրեցները շրթունքները կտես կոկորդիլոս կտեսնես ընդհանրապես Ադամի սրտի երազանքը կոկորդիլոսը չէր Բոլոր Ադամներ ով կա ոստեղ Ադամ թող ցերկ բարձրացնի տղամարդ ով կսիրե at Instagram-յան ընծուղտներուն Ոչ մեկ տեսակ դուք ադոր համարա դունն եք մնացած Ընծուղտը լավ է թեր մնացած էլ չսեմ ասի Աստված Ադամ համագործակցություններ գործընկերություններ լավ էր հրաշալի էր երկրորդը Աստված եւ Աբրահամ ինչու պետք է Աբրահամը զոհեր Իսահակին որ բարեխոսեր Ղովտի ընտանիքի համար որ փրկվի ինչ կապ ունի ինչու Աստված մինակը չէր գրնարանել բայց ընդրեց Աբրահամին ասավ քեզնով քու հետ համագործակցելով բիդին որդին ի վերջո աշխարհ կա դու պիտի Աբրահամ մտնես իմ ծրագրի մեջ դու ինձ հետ պիտի համագործակցես այնպեսի քայլ մը պիտի ենես որ դու ցույց տաս որ Աստված զոհեց իր միածին որդուն Աբրահամը անանք բամը ըրավ որ հետո Մարդը ինչ որ բամ մրավ, որ ասավ որ ահա ինչպես ես զոհեցի իմ միածին որդուն, խոստումի որդուն, այնպես ալ Աստված պիտի ինե։ Աբրահամը իր քայլով մասնակցություն ունեցավ Հիսուսի գալստյանը, նախ ցույց տվա որ Աստված պիտի զոհե ոչ թե եւ Աստված ասավ Իսահակին պիտի չզոհես։ Հոն կառնուկ մը կա։ Մացառուտներու մեջ կապվեր է։ Այդ կառնուկին զոհե, գիտեք այդ կառնուկն ով էր։ Հիսուս Քրիստոսը Սկացիկ աս հրաշքը գիրքը Մարդը ասանք բան չի գրնար գրել Աբրահամը ցույց տվավ Հիսուսի գալուստը Գործընկեր եղավ Հաջորդը կամ հոստեղը փրկությունը պատմեց փրկությունը կառնուկով է Ադամը որ հակավ մորթված կառնուկի հակուստը ծածկվեցավ եւ մերկ չելավ յետեմեն
նորեն Հիսուսն էր մեռնողը։ Արդեն եթե մի պարտեզի մեջ Հիսուսը մեռավ։ Ադամի սխալի պատճառով։ Աստված եւ Մովսես, ինչու պետք է Մովսեսը անպայման գավազանը պարզեր, ասան գներ, որ ծովը բացվեր։ Ոս գավազան կա։ Իբր թե գավազան է։ Անունն էլ գավազան է։ Լավ, Տեր Աստվածյան, չես կրնա ծովը հանգիստ բանաս, ինչ պետք ունիս խեղճ Մովսեսը գավազանը պետք է բարձր պահե։ Այդքան երկար։ Չի որ ծովը չեղկվի։ Ինչու Աստվածյան անպայման գուզես Մովսեսի հետ գործընկերել աս։ Ինչու պիտի ինքը անպայման գավազանը պարզե։ Մեկ հատ փչե ինչ կլա որ։ Դուք սկացիք որ դուք այդ տրամաբանության հետևորդներն եք որ դե թող Աստվածն է ինձ ինչ գավազանը պիտի պարզեմ իա։ Գավազան է, պարզ է, ինչ կլա։ Գավազանդ կպարզես, ծովդ կբացվի։ Չես պարզեր, ծովդ կմնա, քոց, փարավոնալ յետևետ քեզի խեղտելով կմցնի այդ ծովի մեջ կխեղտե։ Ասի ես իմ գավազանը պետք է պարզեմ։ Դունք ու գավազանդ կպարզես, Աստվածալ կբանա ծովդ։ Ասե Աստված եւ մարդ համագործակցությունը առանց քեզի բամը չներ գրված է, առանց քեզի բամը չներ։ Ասե մարդկանց դժբախտությունը, որ կմտածեն Աստված պիտի բամն է։ Աստված եւ Հեսու։ Ժողովուրդ, Հեսուն եկավ կեցավ Երիքովի պատերու դիմաց, պիտի փլի աս պատերը։ Կրնան մտածել Տեր Աստված վերևը մեկ հատ աստղ մնե դե թող վառելով այրելով կա ինա աս Երիքովի պատերու վրա թող փլվի ուսենքը վաու աս ինչ էր սուպեր Աստված սավ պտտեք աս Երիքովի պարիսպների շուրջ ու երկեք փառապանեք աղաղակեք Մեր Աստված մեզ հետ է, նա պատերազմում է, դու պիտի երկես, որ Երիքովի պատերը փլին։ Չես երկիր, չի փլի։ Աստված մարդ համագործակցություն, գործընկերությունը ասե, երանելի ես դուն։ Հետն ես։ Դու քու բաժին Աստված իր բաժինը, սե ամեն։ Հեսուն եկավ տեղը հասավ։ Քեդ է, ինչպես պիտի անցնի։ Լավ, ինչ կլա, թող կենա, կետներ, հոսող կետներ, քչքչալով գուկար, աստու մարդը եկավ հասավ կետի ապին, ինչ կլա, հրաշքով թող կետը կենա, կեցավ կետը, ժողովուրդ, մտանք մեջը, չէ, սավ ոտքդ բիդի տնես մեջը, ու կետը կենա, ինչու, կսկաս որ բամը չներ առանց համագործակցության, Աստված գործընկեր փնդրող Աստված է, Ոտքդ մինչև չտնես հորթանանի մեջ, չի գենար հորթանա, պիտի հոսի միշտ։ Ասի քու հավատքն է, ասի քու հավատքի քայլն է, ասի քու այոն է, ասի քու հիմքն է, որ դու գտնես քո հրաշքներու համար։ Հալելույա։ Ասի Աստված քեզի մեծ արտոնություն տվեր է, որ չես հասկնար։ Ինչա բան կա, որ դու պիտի ինես, դու մտածես, դե թող Աստվածն է, դե թողն է, մինչև վերջա չներ, որ դու պիտի ինես։ Սա Աստված խելք տվեր է։ Աստված իմաստություն տվեր է, Աստված օծությունը տվեր է, խոսքնա տվեր է, որ ճշմարտությունը կա, քեզի ազատ արձակ է, որ դու այսօր գիտնես, որ ես բամը պիտի ինեմ, Աստված իր բանը, կրնանք սել 50-50, 40-60, ինչպես գուզես, դարբեր են ամեն տիպվածները, ամեն բատնությունները դարբեր են, գոնե 1% թուները 99 ինքն է, at մեկնալ չես ուզեր անել շտը, Աստված եւ Էսթեր Աստված պիտի փրկե հրյա ժողովրդին։ Թագավորի ցերքեն, որ Համանի ցերքով պատժի մատնվեր էր, որ պիտի ցեղասպանություն լար։ Ինչու Աստված որոշեց աղջկամը միջոցով, ասի աղջիկներու Տերը պիտի բարձրանա։ Աղջկամը միջոցով փրկել ամբողջ հրյա ազգին, որ Էսթերը համարվի Քրիստոսի նախապատկերը։ Գլսեք, Էսթեր թագուհին Քրիստոս քարոզեց իր հրացով։ Ամենը բոլորը ոստեղ, ամենը։ Հեսունով է, նորեն Yeshua, Աստված փրկիչ է սերը։ Yeshuan ինչ երավ։ Հեսուն ինչ երավ։ Հեսուն, Yeshuan ժողովրդին մտցուց խոստումի երկիր։
Հիսուսը Եշուան, դու կլսեք թե չի ասած քրկի սուպերության մասին խոսեմ։ Հեսուն Եշուան ժողովրդի մրցուց խոստումի երկիր։ Հիսուսը Եշուան ժողովրդի մրցուց խոստումի երկիր։ Օй։ Միայն հոսքը գտնես ասպիսի բաներ։ Ասի մարդկային գրի հետ կապ չունի ընդհանրապես։ Մարդը ներշնչվեր Աստծուով գրեր է։ Հիմա Աստված եւ Մարիամ։ Հիմա եթե ամեն ժողովրդին թվենք ամենը կապ ունին, ամենը։ Դու գրնաս աս քարոզը 3 ժամ, 4 ժամ խոսես միայն։ Այդքան հերոս կա։ Աստված եւ Մարիամ, թող Մեսիան կար, ինչպես որ կար ինքը, թող կար։ Չէր գնա կար Հիսուսը։ Բայց եկավ համակործածեց, Սուրբ աղջկա մետսավ, նայր քեզ մը պիտի ծնի, որովհետև սերեմ կույսեն պիտի եղնա, մարդ պիտի կա, չի գրնար վերևեն այնպես ինչպես որ Հիսուսը կա, այդպես կա, որով մարդներ պարտված, մարդկային ցևով պիտի կար, մարդ պիտի լար, մարդներ պարտված, ադամներ պարտված, Մարիամ ջան համաձայն կլաս, որ ներսես Ադամ մկա ու քեզ մեծ ծնի, որպեսի մարդը լա ինքը նորմալ ծնածը լա, բայց նաև մարդկային որևէ մեղք չունենա իր մեջը, որ հետո սատանային ետ բերե այն, ինչ որ Ադամը կորցնցուցեր էր։ Մարիամն ասավ. «Միթե անգարելի բան կա իմ Տիրոջ համար, թող լա այդպես»։ Վաու! Ասինչ հրաշալի էր այդ կնոջ հավատքը, ֆանտաստիկ։ Որ գիտեր որ դի բռնվի եւ քարկոցվի, որովհետեւ նշանածը պիտի ասի ես կապ չունիմ աս երեխայի հետ։ Դուք գիտեք այդ ինչ բան է հրաշալի աղջկա համար։ Դուք մեկ հատ պատկերացրեք ինչ դժվար բաներ որ ինքը ասավ այո եւ ամեն ես կպիտի տանիմ ադի։ Սարսափելի է ժողովուրդ քարերով կսպանեին իրեն։ Բայց ասավ այո եւ ամեն։ Ու Տերը նորեն համակործակցեց այդ այոյի եւ ամենի համար գնաց Հովսեփին ասավ լսե եղբայր մի աջաբարե արցակելու այդ աղջկան շնության պտուղ չէ ադի աստվածային Էմանուելն է իր ներսը Աստված եկեր բնակվեր իր մեջ կլսեք թե չէ Հովսեփին ասավ ասկան հրաշալի բաներ ավ Մարիամը հիմա Հիսուս Աստված եւ Աստծո որդի Հիսուսը նորեն Հիսուս եկավ այս աշխարհ ամենակարող Աստված մարմնացած էր ինչ պետք ունի համակործակցելու Աստծո հետ մեկին թողնը ինչ որ պիտի ունենա Գսե չէ ես կտեսնիմ հորս ընելով եւ ես կնեմ քայլեր աս երկրի վրա ինչ որ չեմ տեսնիր հայրս կնե չեմ ըներ ես վաու ասե գլխավոր պատկերը ամեն մարգարեները եկան պատմեցին Հիսուսի մասին Աստծո մասին ամեն մարգարեները եկան պատմեցին Աստծո բնավորություններու մասին բայց Հիսուս Քրիստոսը եկավ ցույց տվավ Աստծո երեսը այսպես է Աստված համակործակցություն կատարյալ գելեր կաղոտեր կստանար գիչներ գներ Տեր Աստված ով է իմ աշակերտը ասոնքեն ընդրեց աս պիտի քայլեմ ճուրի վրա պիտի քայլեմ ճուրի վրա պիտի այս սնեմ Հիսուս կրնար անգախ հրար բայց անգախ չէր ինքը ցույց տվավ ինչպիսին պիտի լա կատարյալ մարդ այս աշխարհի վրա լսեցիք թե չէ հալելույա Օհ, փառքեստեր, Հիսուս եւ բազմություն։ Հիմա արդեն Հիսուս Աստված եւ բազմություն։ Սիրելիներ, Հիսուսը գուզե հրաշք կնել։ 5000 կամ 4000 մարդ պիտի կերակրես, իսկ 4000 հետո 5000։ Գնայի գսե կերակուր ունիք։ Աստված կարիք ունի կերակուրի, ժողովուրդ, մեկ հատ ինձ իսեք։ Այն Աստված, որը որ Պետրոսին ասավ, լսեք քեզ հիմա բան մսեմ։ Դուր հավաքողները եկել են, գնա, ցուգ մը բռնե, առաջի ցուգը որ գել է, փորը բացած ցուգի ատամանտ մը գել է, ամենուս դուր կտուր։ Այս Աստված, ինչպես կրնար հրաշքով բազմահազարանոց հավաքույթը կերակրել, բազմահազարանոց եկեղեցի, 5000 տղամարդ, չաշված կանայք եւ երեխաները, ու այդ տղամարդիկ հрьяաներ են, այս մեր դրացիներն էին ոստեղը։ Դուք գիտեք ոստեղի տղամարդիկ ինչպես ժամը 1-ին գերագուր գուզեն։ Մեկ հատ պատկերացրեք, ինչ կլա է որ ձեր գերագուրը գուշանա։ Ոչ թե այնքան ինչքան որ հոստեղ ադեներ ծառայություն են հետո կամ առաջ։ Հատանք չէ, մինչև գիշերը լը չեն գերած իրենք։ Ինչ եղեր են այդ մարդիկ։ Այդքան անոթի։ Աստված նորեն ուզեց համակործակցիլ ինչ որ մեկը կա որ պիտի մասնակիցը լա այս հրաշքին երեխա մեկավ սավ ես եմ սավ գփավե
Քանի հատ ունիս։ 7 հատ կդոր ունիմ։ Քանի մծուկ, քանի մահաց։ Ինչի դեր պետք Հիսուս ջան հատ քանի մծուկն ու քանի մահացը։ Դու նա դոր պետք ուներ։ Ծովերեն թող դելֆինները թռնեին քայն օդտեղը։ Շատերու մտածելակերպ այսպես է։ Թող դելֆինները, կետացիկները թող ելնեն, ասան քայլելով կան ինձ գուզես ուտել։ Մարդուց համար հրաշ կաս է։ Բայց երեխամը սավահս է։ Ես իմ զոհը ունիմ։ Զոհի վրա կրակը թափավ։ Գուզե համակորձակցի լեդը չես վստահիր։ Ամբողջ ծննդոց են հայտնություն ասե, սիրելներ։ Սա հզոր հայտնություն է, որ այսօր կփոխանցվի ձեզի, որ դու շատ կարևոր մարդ ես, դու քո աբական կերտողն ես։ Դու քո հրաշքները կերտողն ես, որով քո Աստված գիրկը բացած կսպասե, ինչ պիտի ենես դուն, ոչ թե դու մտածես ինչ պիտի ենես Աստված, Աստված կսես ամեն բան երեմ, դու ինչ պիտի ենես։ Հիսուս եւ հարսանքավորներ։ Մարիամը քինին վերջացավ։ Ժամանակը չի ասած, բամը պիտի չլա։ Լավ։ Տակառները բերեք։ Ջուր լեցուսեք մեջը։ Ինչի՞ դե պետք ջուրը։ Ջուրը ինչի՞ պետք է։ Դու հրաշագործ Աստված ես։ Տիեզերքը մատներով է չափով Աստված ես։ Ինչու ջուրը հրամայեցիր, որ հարսանքավորները, ծառայողները ջուրը լեցնեն այդ տակառներու մեջ։ Եկան տեսանս ինչ ջուր չէ։ Քինի է։ Ու ֆանտաստիկ քինի է։ Բոլորին արտնցնող ամեն արպասները, աս ինչ քինի է։ Ամենուն արտնցուց։ Ամեն արպասները ասան գեղան, ու աս ինչ է, կանչեցին։ Հարպաս մարդը չի գնան, կնա շեֆիդ կանչե եգուր մեկա տեսնեմ ասի քինի որ բերեցին տվեց ինձ։ Վաու, չէ, ինքս ավաս ինչ է։ Սասիս ինչ է, արտնցան։ Ինչին էր պետք որ ջուրը պիտի լեցնեին տակառիկներու մեջ։ Ինչու։ Կրնակ այդ հարցին պատասխանեք։ Ասի ես ջուրը լեցնողն եմ։ Տերնալա ջուրը վերածողն է քինի։ Դու պիտի պարապ սարապ քո ռեմոնտ կոնտրոլը, քո պուլտը, քո վերակարգման վառարանը։ Ասանք նստիս ու Աստված պիտի հրաշք կնե քեզի համար, հա։ Ջուրն չլեցնես կոնը։ Շատ մարդիկ այսպես են։ Դե թող Աստված անե։ Հավիտյանս հավիտենից գնաց այդ մարդը։ Ու իմ ամենաֆանտաստիկ պատմությունը։ Բացեք Եզեկիել 37։ Վերջին պատմությունն է։ Թշնամին կսարսափի, Սատանան կսարսափի, երբ որ Աստված մարդ կսկսեն համագործակցել։ Հոնդերն իր պարտությունը։ Մեկ են, վերջացավ։ Եվ կնախանցիալ մեզի, նախանցի մասին կխոսեի։ Կնախանցի Սատանան քեզ մե, որովհետև իրեն հետ չի համագործակցիր Աստված։ Աստված իրեն հետ չի համագործակցիր։ Աստված իմ ու քո հետ կհամագործակցի։ Եկուր իրար հետ բան մնենք, հզոր։ Գիտես Սատանան ալ իր հերթին գուզե, իր կարգին գուզե մարդու հետ համագործակցի։ Գաս ես քեզի ասպաները տամ, ասում գիրագի դի չերտաս, գիտես, չէ՞։ Օրթախ Դու եթե գիրագի չերտաս, ես քեզի դոլարով աշխատավարձ կունեմ։ Այսօր է վերջը։ Եկուրի մեծ ես եղիր։ Քեզի լուրջ բաներ բեդի դամ։ Ասանք խենթ է ինքը։ Overtime աշխատիցն է։ Քեզի գիտես որ կամ պիտի օրտնվիս։ Գանաչ։ Գաբույտ։ Հա? Overtime։ Ես չեմ գրնար, եղբար սևակ, ով է սևակ։ Overtime-երին ադոր համար 8 ամիս եկեղեցի չեմ կար։ Լավ ենք, կես չենք։ Աղոտ է ինձի։ Այդ դատենք ուզեմ սենից քեզի երբեք չեմ աղոթեր, ես Աստծո կաղոթեմ։
ինձի չի ասո։ Ադի եղավ, քեզի համար գաղութ եմ։ Որ Աստված խելքիդ վրա դուր մտնե, որ կոչես, որ սատանան այլևս չմտնե ոնդեղը։ Հասկացանք իրար։ At ortaxin ջանչցար։ Երբեք ortax չլաս հետը։ Գործակից եղիր մեր Տերեր ու Տեր, արքաներ ու արքա, Փրկիչ Հիսուս Քրիստոսի հետ։ Հալելույա։ Եզեկել 37 առաջին խոսքեն Տիրոջ ցերքը վրաս եղավ ու Տերը զիս հոգիով հանեց դաշտի մեջ դրավ Անիկա ոսկորներով լեցուն էր Զիս անոնց շուրջը բդծուց անոնք դաշտի երեսին վրա խիստ շատ էին եւ խիստ չորցած ասե չորցած ոսկոր Դերենցիսա որտի մարդո այս ոսկորները կրնան կենթանանալ Աստված մարդուն գարցնե Ասի ով Տեր Եհովա դուն գիտես Ինձ իսավ այս ոսկորներուն վրա մարգարեացիր մարգարեությունները ու անոնց ասե ով չորցած ոսկորներ Տիրոջ խոսքը լսեցեք Այսպես կսե Տեր Եհովան այս ոսկորներուն ահա ես ձեր մեջ հոգի պիտի տնեմ ու պիտի կենթանանաք Մարդն է խոսողը Ասի մարդները սողը եւ ձեր վրա ճիղեր պիտի տնեմ ու ձեզ միսով պիտի պատեմ ու ձեզ մորթով պիտի ծածկեմ ու ձեր մեջ շունչ պիտի տնեմ ու պիտի կենթանանաք եւ պիտի գիտնաք թե ես եմ Տերը Օհո Ես մարգարեություններ ինչպես ինձի հրամայվեցավ ու հազիվ թե մարգարեացա ձայնը լսվեցավ Շարժումը եղավ Ոսկորները իրար մոտեցան, ոսկորը իր ոսկորին, տեսա թե անոնք ճիղերով ու միսով պատվեցան ու մորթով ծածկվեցան, բայց անոնց մեջ շունչ չկար, այն ադեն ինձ եսավ, շունչին մարգարեություններ է, շունչին մարգարեացիր, մարգարեություններ է որդի մարդո և շունչինս է Տեր Եհովան այսպես կսե, ով շունչ չորս հովերեն եգուր և այս սպանվածներուն վրա փչե, որբեսի կենթանանան, ես մարգարեություններ ինչպես Տեր ինձի հրամայեց ու շունչը անոնց մեջ մտավ ու կենթանացան ու իրենց ոտքերու վրա կայնեցան ու խիստ մեծ բանակ եղավ Ինձ իսա որդի մարդո այս ոսկորները բոլոր Իսրայելի տունն են, ահա անոնք կսեն, մեր ոսկորները չորցան ու մեր հույսը կտրեցավ, ատ ինչուներն են, մենք կորսված ենք, ինչու, ուստի մարգարեությունները ու անոնց ասե Տեր Եհովան այսպես կսե, ահա ես ձեր գերեզմանները պիտի բանամ ու ձեզի գերեզմաններն պիտի հանեմ, ով իմ ժողովուրդս Եվ ձեզ Իսրայելի երկիրը պիտի բերեմ, երբ ձեր գերեզմանները բանամ ու ձեր գերեզմաններն հանեմ ով իմ ժողովուրդս, պիտի գիտնաք թե ես եմ Տերը, իմ հոգիս ձեր ներսիդին պիտի տնեմ։ Իմ հոգին Սուրբ հոգին ձեր ներսիդին պիտի տնեմ ու պիտի կենթանանաք ու ձեր երկրի մեջ պիտի հանգստացնեմ ու պիտի գիտնաք թե ես Տերս խոսեցա ու ըրի, ես եմ Տերը, խոսեցա եւ պիտի կատարեմ։ Հալելույա, փառքես Տեր, Աստված իր խոսքի Տերն է։ Եվ Տերն է, Տերերու Տերն է, հալելույա, Փառքես Տեր, եկեք ոտքի կենանք, ես այս խոսքը մարգարեական ձևով կհռչակեմ մեր հայ ժողովրդի վրա, մեր դառնացած հայ ժողովրդի վրա, որ ամենը կողբան եւ կսեն, մենք ամենը չորցած ոսկորներ ենք այսքան զոհ տվինք Աստված կրնա ցեզի մեռելներեն հարություն տա, ով հայ ժողովուրդ, եթե հավատաս, որ Աստված իրապես կա, դարձիր իրեն հռչակե, որ Տերն է միակ Աստված, եթե դու արդեն ապաշխարես, եթե դու կանչես, ես կլսեմ ու քեզի կպատասխանեմ Երեմիա 33:3 Եթե դու լսես Աստծո ցայնը ու ուշադրությամբ կատարես, քեզի բամը դժվար բամ մսավ։ Աստծո մարգարեն ինչպես օրհնեց այդ աղքատ որբև այրուտունը։ Գրնարսել Ես կամշնամ երթամ դրացիներեն բնակ ուզեմ, թող բնակով հրաշ կլա և բնակով կա ամեն ինչ հացը, ամեն ինչ յուղը և այլն և այլն։ Բայց խոնար ապարսավ, այո, ինչ որ կսես կնեմ, ինչ տարակար, ինչ կացակար ամինը բերես դրեց Աստծո մարդու առջև, ամինը լեցվան։ Ես իմ քայլես, Աստված իր քայլը,
ճանչեցիր քու Տիրոջը։ Աստված ուխտի Աստված է։ Աստված պայմանավորվածության Աստված է։ Աստված կսե դու գնես, ես ալ հետդ։ Չես անել, ումը չես հավատար։ Հալելույա։ Մեր զորավոր Աստված, շնորհակալություն քեզ այս հրաշք խոսքի համար։ Այս խոսքը ոսկորներ կենթանացնող այս խոսքը թող մարմնավորվի այս ընտանիքի կյանքի մեջ, այս եկեղեցի կյանքի մեջ, ամեն մեկ անհատի կյանքի մեջ։ Թող որ ընդունե իր հրաշքը ամեն մեկը Տերը ցեզի բան մը գսե որ պիտի ենեք։ Կրնալ անիմաստ բան թվի, ելիր քնա սպանը, ըրե ու ես քեզի պիտի օրհնեմ։ Դու գսես Հալելույա, մեր երկնային Աստված, օրհնյալ ես դու։ Հավիտյանս, հավիտենից օրհնյալ ես դու, կենթանի Աստված, համակորձակցող Աստված, մեր գործընկեր Աստված, մեր սուրբ Աստված, մեր խոսքի Տերը եղող Տեր Աստված։ Դու ինչ որ գնես, ինչ որ կխոսիս, կվերածես ֆիզիկական իրականության Տեր, օգնե որ հավատանք, Տեր օգնե մեզ, այս անհավատներուս, թերահավատներուս, դառնահավատներուս, որ մենք չենք ուզեր քեզ ասենք այո եւ ամեն։ Մենք կասկած ունենք։ Մենք կասկած ունենք քու վրա Տեր։ Մենք չենք ուզել լսել քեզ։ Մեր հոգին կմարգարյանա հիմա, մեր հոգին կխոսի մարգարյական կաղաղակ է, որ ես անհավատ եմ, որ ես չեմ կրնար քու ընկերությունը ընդունիմ, ես մերժեր եմ քեզի ով Աստված, ես այս եմ, ես կմտածեմ, որ ամեն ինչ դու պիտի ունես, ամեն ինչ, ներե անհավատ հպարտիս, որ կմտածեմ, որ ամեն ինչ դու պիտի ունես ով Աստված, ամեն ինչ, ես կմեղադրեմ աջ և ծախ, բայց ոչ ինձի, որովհետև ես անմեղ եմ, Այս մեր հոգին է, որ կաղաղակ է, այս մեր անբարբար հառաչանքն է, որ կթարգմանվի, հենց հիմա այս մեր լեզուներն են, որ մեկ են թարգմանված կուքան, ով Տեր Աստված, ներե մեզի մեղավորներուս, մեզի պղծվածներուս, որ մենք հեռացել ենք և չենք ուզեր քու համակորձակցությունը, ով Տեր, մենք ծույլ ենք ու չար ենք, ու չենք ուզեր, որ քու ցերկդ մեր կյանքի մեջ խառնվի, որովհետև քու կամքը մեր կամքը չէ, քու կամքը տհաճ է մեր քիմքին, քու պատվիրանները հաճելի չեն, որովհետև մենք մեր խելքի ուզածը գուզենք կնենք, քրեստի պրապակոտոսի պիտա, պլեմեքե բեսի բոնոցոքո, մեր Աստված, այո մենք այն խստապարանոց ժողովուրդն ենք, որ չենք ուզեր քու պատվիրանները մտի գնել, քու քաղցր պատվիրաններեն հեռացած, զատված ենք, մենք առանցնացած ենք սատանայի համար, մենք առանցնացած ենք և քեզի չենք ուզեր ենթարկվիլ, այս է մեր հոգի աղաղակը առ Աստված, և Տեր Աստված կխնդրենք, մեր այս տհաճ ձայնը լսե, ու ներե մեզի, ով Աստված, և թեքե մեր համակորձակցության ուղին դեպի քեզ, թող դառնանք դեպի քեզ ով Աստված, Քլեվոսամե տելխրոշի փաթալադիսա, մլեբլե պրոտոսինքին թավլու խաբոսեդենեսա, Տեր Աստված, մաքրե մեր գործած ամեն անօրենությունները, որ հեռացուցեր են, զատեր են քեզ մե ու քեզի մեկր է մեզի հետ, նոր հոգի, նոր սիրտ արար է մեր մեջ, որ մտածելակերպը մեր նորոգված Քրիստոսի միտքի նորոգությունով շարժին քու ետևեն ու միայն քեզ ետ համակործակցին և ոչ թե կորսված իշխանի, այն ինգած իշխանի, որ իշխան էր և որոշեց առանցնանալ քեզ մետ զատ, քեզ մետ դուրս, ով Էլոհիմ Աստված, մենք չենք ուզեր համակործակցիր իրեն հետ, մենք ուզենք կատարել միայն քու փափակով Տեր Աստված և ոչ թե ինգածի հետ և ոչ թե ինգանավորի հետ ինգնավոր այդ հրեշտակի հետ ինգած հրեշտակի հետ Օ հալելույա
Օ հալելույա, օրհնեք միայն Յահին, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամենակարող Տեր Աստվածը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Անը միայն մեր Աստվածը եւ միայն մեր գործընկերը, որ ունելա փառք, գոհություն, մեծարանք, հիմա եւ միշտ, Հավիտյանս, Հավիտենից եւ բոլորս աղաղակենք ամեն։ Հալելույա։ Փառք ես Հիսուս։ Փառք ես Տեր, որ կխոսեցնես համրին ինձ մեզ սկսած։ Փառք ես Տեր։ Փառք ես Տեր։ Հալելույա։ Ամեն։ Եվ ես խնդրեմ փառաբանության խումբը։ Կամաց հոսքա։ Եկեք հիմա ապաշխարության աղոթ կնենք, մինչև որ կփառաբանենք։ Գիտեք ինչ պիտի ասենք, Տեր ները որ մենք քո գործընկերը չենք եղած։ Առյուծը մռնչացեր է Հուդայի ցեղի ու մենք չենք վախծած։ Խնդրե Տիրոջը մտքիդ մեջ հիմա, որ Տերը քո հետ համագործակցողը լա։ Եթե Տիրոջը վիրավորեր ես, խնդրե որ Տերը քեզի ները։ Տեր, ես քեզի հեռացուցեր եմ, չնայած քիչ առաջ արդեն լեզուներով խոսքի թարգմանությունը գուքար մեր հոգի աղաղակներ ադի։ Հոգի աղաղակներ, այդ անպարպար հառաչանքն է, որ Տերը կհասկնա ու Տերը բացահայտեց թե ինչն էր ադի, որ մենք ինչպես գործընկեր եղել ենք սատանայի հետ։ Ոմանք գիտակցաբար եւ ոմանք անգիտակցաբար։ Տեր իմ Աստված, ասե Տեր իմ Աստված, ները ինձի իմ գործած ամեն մեղքերը, ները որ ես սատանայի հետ հաղորդակցեր եմ, իրեն այո եմ ասած, իր ծրագիրներուն ամեն եմ ասած, ները ինձի Տեր, մաքրե ու սրբե, առանցնացուր ինձի, սրբացուր ինձի, քո արյունովդ, որ ես սուրբ լամ, կանչված ու ընդրված լամ, քո արքայության համար, Տեր ները որ ես գիտակցաբար այո եմ ասած սատանային, գիտակցաբար դրամապաշտությանն եմ այո ասած, դրամի համար քեզի թավաչաներ եմ Տեր, տարբեր պատճառներով ուրացեր եմ քեզի Տեր, հիմա ասե Հիսուս, քո առջևդ եմ ես, քո արյունով սրբված ու մաքրված, ես կավատամ, որ 2000 տարի առաջ ինձ համար եկար, որ գործակցես իբրև մարդի որդի, որպեսի մարդոց որդիներուն փրկես, դարձար մարդ, որ մարդոց տանիս Աստծուքով, շնորհակալություն Հիսուս, փառք քեզ մեր Հայր, շնորհակալություն Սուրբ Հոգի, որ միշտ մեզի հետ ես, որ մեզի փրկեր ես, որ մեզի կտանիս մինչև գահի մոտ, փառք ես Տեր, հալելույա, եւ աղաղակեք ամեն, հալելույա, փառք ես Տեր, փառք ես Հիսուս, փառք ես Տեր, տեսնենք որևէ բզդիկ երկմը, ու սկսենք ատոր շուրջ խոկալ ինչ եք դուք ըրած, ինչ եք ձեր կյանքի մեջ ըրած հանեք, պոկեք հանեք ձեր կյանքի մեջ է, Հիսուսի զորավոր անունով, խոկա, ներսդ,